Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, Ֆորտունա մարզային հեռուստաընկերության բացենյակ նախագծից բարի լույս ենք մաղթում բոլորիդ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս, սիրելի բարեկամներ, բոլորնյանց, ովքեր արդեն արթնացել են, արդեն միացել են մեզ, եւ այս առավոտը միասին պետք է սկսենք։ Եվս մեկ անգամ բոլորիդ ասում ենք բարի լույս, մաղթելով բարձր տրամադրություն, նախատոնական եւ նախապատրաստական բավականին մեծ աշխատանք ունեք կատարելու, եւ աստվածտա, որ այսօրը կարողանանք իսկապես լիարժեք կատարել, իրականացնել, սիրելի բարեկամներ։ Նշենք նաեւ, որ այսօր դեկտեմբերի 29-ն է եւ այն կարևորվում է նրանով, որ Իռլանդիայում նշում են սահմանադրության օրը 1937 թվականին ընդունվեց սահմանադրության օրը եւ Իռլանդիան ազատվեց բրիտանական գաղթատիրությունից։ Բաս երի բարեկամների, տարբերություն մեզ, երբ դեկտեմբերի 29-ին մենք խոզի բուդը արդեն հանում ենք ջրից, որպեսզի պատրաստենք նրան ջերոց ուղարկելու, Իռլանդիայում սահմանադրություն էին ընդունում մարդիկ։ Իդեպ, երի բարեկամներ, Իռլանդիան գտնվում է Եվրոպայի հյուսիս արևմուտքում, իսկ նրա մայրաքաղաքը Դուբլինն է։ 12-րդ դարում Իռլանդիան սկսեցին նվաճել անգլիացիները։ Իռլանդացիները խոշոր հաղթանակ տարան 1921 թվականին, երբ երկիրը հռչակվեց Դոմինիոն։ Սիրելի բարեկամներ, իդեպ Իռլանդիան խորհրդարանական հանրապետություն է, օրենսդիր իշխանության գլխավոր մարմինը դա պարլամենտն է, որը բաղկացած է նախագահից եւ երկու պալատներից, դրանք են ներկայացուցիչների պալատը եւ սենատը։ Եվ Իռլանդիայի կազմը միատար է, այնտեղ ապրում են 98% իռլանդացիներ, չնայած կան նաև այլ ազգիներ, օրինակ հրեաներ, շոտլանդացիներ, անգլիացիներ։ Իռլանդիայի պետական լեզուն իռլանդերենն է եւ անգլերենը։ Շնորհավորում ենք ձեր սահմանադրության օրը, իռլանդացիներ։ Այո, թող ձեր սահմանադրությունը երկար լինի, բարով մաշեք, սիրելի իռլանդացիներ։ Իսկ մենք երևի թե վերադառնանք մեր օրերը եւ տեսնենք, թե բավականին հետաքրքիր վիճակ է տիրում մեզ մոտ, արդեն քաղաքում, սիրելի հեռուստադիտողներ, որովհետև բոլորը պատրաստում են նոր տարվան, ընդամենը վաղը չէ մյուս օրը, երեկոյան մենք բաժակ-բաժակի կտանք ու կասենք շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, գալդ բարի 2016 թվական։ Այնպես որ պատրաստվենք, իսկ հիմա տեսնենք, թե ինչ են առաջարկում մեզ մեր ռեժիսորը։ Լսենք գեղեցիկ երաժշտություն եւ վերադառնանք։ Այո, երաժշտության ներքո պատրաստվենք ամանորին, սիրելի բարեկամներ։ Եվս մեկ անգամ բոլորիդ ասում ենք բարի լույս, սիրելի բարեկամներ, բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, բոլոր նրանց, ովքեր նոր միացան մեզ։ Իհարկե այս օրերին շատ զբաղված եք, պատրաստում եք, արդեն վերջին շտրիխներն եք իրականացնում ամանորին ընթառաջ։ Այո, որ դու չհասցրեցիր քո տոլման վերջացնել եւ գազ տաղավար։ Այո, այո, տոլմայից ֆարշ այդպես էլ մնաց, սիրելի բարեկամներ, ոչինչ, այն կուտենք հաջորդ նոր տարի։ Իսկ հիմա երևի թե ներկայացնենք, թե աշխարհի տարբեր երկրներում ինչպես են, այո, օրինակ Հայաստանում երբ որ սեղանին դնում են խոզի բութ, հնդկահավ, մայրաքաղաքային աղցան, տեսնենք թե այլ երկրներում ինչպես են, ինչպիսի ճաշատեսակներ են դնում իրենց սեղանին։ Այո, ես կարծում եմ, որ ամենաճոխ սեղանները, երևի թե ամենածանրաբեռնված սեղանները, դա Հայաստանում է լինում, որովհետև մենք միայն խոզի բութ չէ որ դնում, մենք անպայման պետք է լինի ասետրինա, որ խորհրդանշում է տվյալ տան տիրոջ փողի ծավալը, երևի թե պետք է լինի եւ տարբեր այլ բաներ, մի խոսքով։ Իսկ հիմա ներկայացնենք, թե տարբեր երկրներում ինչ ուտեստներ են նախընտրում, սիրելի բարեկամներ, եւ որոնք է դրանց խորուրդը։ Օրինակ Անգլիայում սուրբ ծննդի սեղանին դնում են պուդինգ։ Ես իհարկե չգիտեմ դա ինչ է, բայց այնուամենայնիվ պուդինգ են դնում սեղանին, որը պատրաստված է սալից, ալյուրից, հացի փշրանքներից, ձվից, չամիչից եւ քաղցր այլ բաներից, սիրելի հեռուստադիտողներ։ Իդեպ այն մատուցելուց առաջ ցողում են ռոմով, դնում ծխացող կրակի վրա եւ հենց այդպես էլ մատուցում։ Իդեպ, սիրելի բարեկամներ, նրանք նաեւ նախընտրում են այս սեղանին ունենալ հնդկահավ։ Սիրելի հեռուստադիտողներ, հնդկահավը ոչ միայն հարիր է մեզ հայերիս, այլ նաեւ սեղանին դնում են ամերիկացիները եւ այն համեմում են տարբեր համերի խավիարներով։ Արի ուտես, Ասիա, որ ոչ միայն ամերիկացիներ, այլև ֆրանսիացիներն են սիրում ամանորի սեղանին տապակած հնդկահավ դնել։ Իդեպ, բացի հնդկահավից, նրանք օրինակ ավելի ճոխացել են իրենց սեղանը եւ
նախ ընտրում են բադի, սագի միս, այսինքն բավականին մեծ տեղ են հատկացնում թռչնամսին, եւ իհարկե մեծ տեղ է զբաղեցնում նրանց սեղաններին, պանրի տեսականին եւ ամենակարևորը շամպայնը, որը ֆրանսիացիները պարտադիր են համարում իրենց տոնական սեղանին։ Փաստորեն ոչ միայն հայերը եւ տարբեր ազգի ներկայացուցիչներն են իրենց սեղանին դնում բադ, նաեւ Դանիայում են դնում բադ կամ սագ, չնայած նրանց մոտ լինում է համանված արդեն մրգերով, ավելի շատ խնձորով։ Հետաքրքիր է, որ գրեթե բոլոր երկրներում կա այդ ավանդույթը սակ կամ հավ դնելու։ Եվ առասա, թրշնամիս կարծես թե բոլոր երկրներն են նախընտրում, բայց այնուամենայնիվ մենք մնում ենք մեր կարծիքին, որ հայկական սեղանին հնդկահավը, այո, ինչ որ միտեղ այսպես անկյունում մի 15 օր հետո ուտելու համար լինում է, բայց բնականաբար առաջնային տեղը զբաղեցնում է խոզի բուդը, հետո խոզի թևը, հետո խոզի գլուխը եւ այդպես խոզի տարբեր կտորներ են մենք նախընտրում մեր սեղաններին։ Սիրելի հեռուստադիտողներ, բերեք, չկարևորենք թե սեղանը ինչ ճողության կլինի, կարևորը մեր ներսում ճող լինի, բարձր տրամադրություն լինի։ Այո, կարևորը մթնոլորտը տրամադրիս, ելի բարեկամներ, կարևորը ուրախ եւ անհոգ կարողանանք դիմավորել նոր տարին, անկախ թե սեղանին ինչ մսամթերք ենք դրել։ Սիրելի հեռուստադիտողներ, կարճատև դաթարից հետո, վարսահարդարումից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք ուտեստների թեման։ Գնացինք։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար եւ մենք խոսում ենք թե տարբեր ազգի ներկայացուցիչները ինչ ճաշատեսակ են դնում իրենց սեղանին ամանորյա գիշեր։ Այո, որքան էլ մենք ցանոթ հետեւարեցինք այս ընթացքում, հավաքի գերակշռում է։ Այո, այս պայծրությամբ դերևս թրշնամիսն է գերակշռում, սիրելի բարեկամներ, տարբեր երկրներում տեսնենք թե արդյունքում ինչ հետաքրքիր ուտեստների կհանդիպենք։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, Լիտվայում Սուրբ Ծննդից առաջ ավելի շատ տեղ են հատկացնում պասային կերակուրներին, նրանց սեղանները ավելի շատ զարդարվում են աղցաններով, ձկնային ուտեստներով, եւ միայն Սուրբ Ծննդյան տոների հաջորդ օրը թույլատրվում է ուտել սագի միս։ Այ ապրի սևակը, նշենք, որ ավստրացիները եւ հունգարացիները բացառապես ոչ մի տիպի թրշնամիս չեն դնում սեղանին, քանի որ կարծում են, եթե այդ գիշերը ուտես, քո երջանկությունը կթեռնի, կգնա։ Իսկ այ գերմանացիները այնքան էլ թռնել գնալուն չեն հավատում, բայց նրանք ավելի շատ իրենց տոնական սեղանները զարդարում են վառ կերակուրներով, ավելի շատ նրանք սիրում են գունավոր ուտելիքներ, օրինակ խնձորով են զարդարում իրենց սեղանը, գետնանուշով, չամիչով եւ տարբեր տեսակի խմորեղեններով։ Իդեպ խնձորը իրենց մոտ խորհրդանշում է չարի եւ բարու ճանաչման խորհրդանիշը, իսկ գետնանուշը եւ դրա կեղևը խորհրդանշում են այս կյանքի դժվարությունները եւ գաղտնիքները։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ Բելգիայում ամանորյա գիշերը սեղանին դնում են տավարի մսից պատրաստած երշիկ տրյուֆելի հետ։ Իդեպ, սիրելի բարեկամներ, իսպանացիները, պորտուգալացիները եւ կուբացիները նոր տարվա գիշերը անպայման ուտում են 12 հատիկ խաղող նոր տարվա զանգերի հետ միասին, նրանք ամեն զանգի հետ ուտում են մեկական փոքրիկ խաղողի հատիկ եւ պահում են 12 երազանք։ Իդեպ, սա նրանց մոտ խորհրդանշում է երկարակեցություն, առողջություն եւ բարեկեցություն։ Իսկ Լեհաստանում նոր տարվա գիշերը սեղանին դնում են 12 ճաշատեսակ, իսկ դրանցից պարտադիր ճաշատեսակը դա ձուկն է։ Իսկ Ռումինիայում, Ավստրալիայում եւ Բուլղարիայում ամանորյա սեղանին հատուկ տեղ է հատկացվում այն խմորեղենին, որի մեջ թաքցրած է կոպեկը եւ ըստ ավանդության ում հասնի այդ կոպեկը, նայել հաջորդ տարի կունենա մեծ հաջողություններ եւ ձեռքբերումներ տարվա ընթացքում։ Ճապոնիայում սեղանին դնում են լոբուդ եւ բրնձից պատրաստված կերակուրներ, մայնացում եւ թարմ բանջարեղեններ մայնացած։ Իդեպ, Տիբեթում, սիրելի հեռուստադիտողներ, տնային տնտեսուհիները պատրաստում են կարկանդակներ եւ ի զարմանս մեզ բոլորիս նրանք բաժանում են այդ կարկանդակները եւ բավականին հետաքրքիր է, որ մրցակցություն կա, թե ով ավելի շատ կբաժանի եւ ըստ ավանդության ով ավելի շատ կարկանդակներ կբաժանի, նրա համար հաջորդ տարին ավելի արգասաբեր կլինի և շատ ավելի մեծ հարստություններ կուտակեն։ Շնորհակալություն, Սևակ։
Եվ այսպես շարունակենք մեր եթերը սիրելի բարեկամներ, կարճատև դադարից հետո նորից կմիանանք եւ նորից կշարունակենք խոսել բնականաբար ամանորից եւ տոնական տրամադրությունից։ Մաղթում ենք ձեզ տոնական տրամադրություն, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար եւ մենք արդեն տեսնում ենք մեր գեղեցկուհի գործընկերու հունվարի լույս։ Եվ տեսնելուց բացի ասում ենք բարի լույս, ինչպես ես։ Կրկին ասում եմ բարի լույս, շատ լավ եմ, հուսամ որ դուք էլ շատ լավ եք, քանի որ արդեն հաշված օրեր են մնացել, հաշվանական տրամադրությունը իհարկե շատ լավ է, շատ լավ է։ Գործերդ թողել ես, եկել ես, թե կգնաս կշարունակես գործերդ։ Առաջինը սա իմ գործն է, երկրորդը տնային գործերը կանեմ։ Լավ, ինչից ենք խոսելու այսօր։ Առաջնահերթ իհարկե խոսենք այստեղի գործերից, քանի որ սա բոլորիս է վերաբերում։ Այսօր կխոսենք շատ հետաքրքիր եւ համեղ մրգի մասին, իհարկե նաեւ խորհրդանշական հայերիս համար, կխոսենք նրան օգտակար եւ իհարկե նաեւ վնասակար հատկությունների մասին։ Վնասակար, հետաքրքիր է։ Բավականին հետաքրքիր, որովհետեւ նուրը մեր հայերիս համար բավականին մեծ խորհուրդ ունի։ Մեջ դարեր առաջ անգամ մենք տեսնում ենք տարբեր ժայռապատկերների մեջ հենց միտքն է պատկերված, որը խորհրդանշում է պատղաբերություն, առատություն, եւ նաեւ հետաքրքիր կլինի իմանալ, թե ինչ առողջարար եւ ինչ ոչ նաեւ վնասակար հատկություններ ունի այս միտքը։ Կարծում եմ, Սևակ, որ հիմա կրկին ակտուալ է դարձել նրան ինչ որ սիմվոլիզացումը, եթե կարելի այդպես ասել, եւ շատ սիմվոլներ կան մեզ շրջապատող, թե հուշանվերների տեսքով, թե աքսեսուարների տեսքով, իհարկե։ Իդեպ, եթե սիմվոլիկայից ենք խոսում, եթե չեմ սխալում, երկրորդ թե երրորդ տարին է, որ ամենայն հայոց կաթողիկոսի ուրեմ հրամանով արդեն դեկտեմբերի 31-ին նոր տարվա գիշերը անցկացվում է նրան օրհնության կարգ։ Այո, ես շատ ուրախ եմ դրա համար եւ հուսամ, որ կարելի է այս տարի մենք անպայման կմասնակցենք այդ ծրագրին։ Հուսամ ես նույնպես կմասնակցեմ, քանի որ իհարկե շատ ազգային, շատ մեծ խորհուրդ ունեցող երևույթ եմ ծեսի։ Եվ իհարկե անդրադառնանք բուն թեմային։ Նուրը աճում է, արդեն ծաղկում է մայիս ամսին եւ իր ամենահասուն վիճակում գտնվում է սեպտեմբերի վերջին։ Ինչ խոսք, հայտնագործություն չեմ անի, որ ասեմ, որ պետք է ամենահասուն վիճակում նուրը քաղել, քանի որ իր վիտամինային պարունակությունը նա ամենահասունացած վիճակում է պարունակում, 9-ից 8-ից 19% շաքարներ պարունակում, ինչպես նաեւ C վիտամին։ Դա կարելի է իհարկե կապել նաեւ դիմա դիմադրողականության հետ, ինչպես ես գրեթե միշտ նշում եմ C վիտամինի կապը դիմադրողականության հետ, հատկապես այս սեզոնին, երբ որ մեր օրգանիզմի դիմադրողականությունը ընկնում է եւ մեր ուժերը փոքրինչ լքում են, նվազում են։ Այո, նվազում են։ Կարելի է նաեւ նշել նրա այն օգտակար հատկություններից, որ իր մեջ նաեւ երկաթ է պարունակում, իսկ երկաթը արյունաստեղծ օրգանների համար շատ մեծ նշանակություն ունի, դրա համար սակավարյունության համար պես օգտակար է, իսկ ովքեր ունեն սակավարյունություն, կարող են ուտել օրական 1 նուռ եւ իհարկե կարող են խթանել, այո, բուժիչ այդ process-ներին։ Կարելի է նաեւ աղեստամոքսային ինչ որ տրակտի բորբոքային process-ների դեմ պայքարել, կարելի է վերցնել արդեն չորացված եւ աղացած վիճակում 30 գրամ նուռ, երածնել 1 բաժակ ջրի մեջ, այնուհետեւ թանզիֆով մաղել եւ օգտագործել օրական 2 անգամ 2 ճաշի գտալից, եւ կարելի է աղիքային այդպիսի պրոբլեմներից խուստալ։ Նաեւ օգտակար է ականջի հիվանդությունների, նաեւ քթի հիվանդությունների համար, որքան էլ որ զարմանալի է։ Կարելի է մի նրան հյութը քամել, նրան ավելացնել 100 գրամ մեղր եւ որպես թրջոց օգտագործել ցավացող տեղերի համար, կարող է այն բալասան դառնալ։ Կան նաեւ շատ մարդիկ, ովքեր օգտագործում են նռան կեղևը որպես թեյ։
Այո, իհարկե որպես թեյ, նրան ասեմ, որ յուրաքանչյուր մասնիկն է օգտակար, թե կեղևը, թե արմատը, թե ծաղիկները եւ թե իհարկե միանշանակ պտուղը։ Ծաղիկներից կարելի է թեյ պատրաստել, չորացրած ծաղիկներից, ինչը նաեւ օգտակար հիպերտոնիկ հիվանդների համար։ Այնպես որ կարելի է նաեւ այդ դեպքում օգտագործել։ Ես անձամբ հանդիպել եմ, ինքս եմ փորձել, նաեւ նրան կեղևը բավականին օգտակար է քիթ կոկորթային նկատմամբ։ Համար ես նույնպես պետք է նշեի, այո, ես չեմ փորձել եւ աստվածտա չի վանդանամ չփորձել։ Անգինայի դեպքում շատ կարեւոր է օգտագործել նրան հյութ, պետք է ողողել կոկորթը եւ այնուհետեւ անպայման թափել, թե չէ նույն բորբոքային process-ները կշարունակվեն արդեն ամբողջ օրգանիզմի մեջ եւ ոչ միայն կոկորթում։ Դրա համար իհարկե այդ դեպքում նույնպես օգտակար է։ Սակայն պետք է խոսել նաեւ ինչ խոսք վնասակար հատկությունների մասին։ Այն մարդիկ, ովքեր որ ունեն ստամոքսի թթվայնություն, ում թթվայնությունը այսպես ասած բարձր է, ստամոքսի, նաև ովքեր որ ունեն խոց եւ գաստրիտ, նրանց նույնպես թույլ չի տրվում, որպեսզի օգտագործեն նուռ։ Նուռը իհարկե օգտակար է նաև այն համատեքստում, որ կարելի օգտագործել շորերը ներկելու համար, քանի որ այն շատ լավ ներկանյութ է նաև հանդիսանում։ Իհարկե չեմ կարծում, որ թանկարմիրի նման լավ ներկայանում դանդիսանը, բայց նույնպես ներկում է շորերը։ Կարելի է նաև նրան շնորհիվ միշտ երիտասարդ մաշկ ունենալ եւ միշտ թարմ խնամված գեղեցիկ մաշկ ունենալ նրան լավ հատկությունների շնորհիվ։ Մասկաներ թե ինչ։ Այո, դիմակներ կարելի է նաև դնել 6 ճաշիկ թալ թթվասերին, կարելի է խառնել 2 ճաշիկ թալ նրան հյութ, այնուհետեւ կսել դեմքին պարանոցին լանջը բացվածքին եւ այնուհետեւ տաք ջրով 15 րոպե հետո լվանալ եւ իհարկե ձեր լավ տեսքը ապահոված կլինի նամանապատ այս գեղեցիկ շքեղ օրերին։ Շնորհակալություն Գայանե։ Շնորհակալություն, բավականին հետաքրքիր էր կարծում եմ եւ անկախ նրանից, որ նուրը ունի նաեւ վնասակար հատկություններ, որը մեկին վնաս չի տա մի փոքրիկ հատիկ ամանորի գիշերը։ Իհարկե։ Իհարկե։ Հատկապես օրհնվածը կարծում եմ։ Այո, եւ մեզ մնում է երևի թե շնորհավորել քեզ գալի կամանորի եւ Սուրբ Ծննդի կապակցությամբ, ցանկանալ քեզ ամենայն լավն ու բարին, թող տարին քեզ համար լինի մի միայն ձեռբերումների տարի եւ թող բոլոր այն նպատակները, որոնք 15 թվականին, այո, իրականացավ, թող որ 16 թվականին անպայման իրականանա։ Շնորհակալ եմ իհարկե, ես նույնպես ակնկալում եմ շատ լավ գեղեցիկ պահեր 2016 թվականից եւ թող կապիկի այս տարին ձեզ բերի ուրախություն, ջերմություն ընտանիքում եւ ոչ միայն ընտանիքում, նաեւ այսպես աշխատանքային մտնոլորտում թող որ լավ լինի եւ բոլորիս եմ ուզում շնորհավորել, թող որ այս տարին ժպիտ առատ լինի, թող առողջարատ լինի և ինչպես ես ընդհանրին բաժիններում նշում եմ, թող որ միշտ լինենք առողջ, գեղեցիկ եւ երջանիկ։ Շնորհավոր ամանոր եւ ծնունդ։ Սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս ենք մաղթում նաև նրանց, ովքեր հենց նոր են միացել եւ ասենք որ շատ լավ է որ միացել են, քանի որ մեր տաղավարում արդեն տիրում է ծիծաղը եւ բարձր տրամադրությունը, քանի որ բացվել է մեր հյուրասրահը եւ Եվ ես համոզված եմ, որ ձեր տրամադրությունը իհարկե բարձր է նախատոնական Երուսաղեմի մեջ, բայց կարող եք մի պահ կտրվել այդ խառնաշփոթից եւ միանալ մեզ, որովհետեւ համոզված եղեք, որ մեր հյուրասրահի եթերը դիտելուց հետո ավելի բարձր տրամադրությամբ եք սկսելու ձեր աշխատանքները։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, այս պահին մենք հյուրընկալել ենք երգիծաբան, դրամատուրգ, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Սամվել Խալացյանին։ Բարև ձեզ, բարի լույս ձեզ։ Ինչպես եք։ Հարգ ղեկավարներ, շատ լավ։ Շատ դրամատրությունը։ Բարձր, բարձր։ Տոնը էի վերջը ամանոր է։ Հատկապես տոնական օրերին ինչպես եք սկսում առավոտները։ Ճամար կոտալով։ Պետք է միշտ ոչ միայն տոնական օրերին, մարդ պետք է կարողանա ինքն իրեն տրամադրի ժպիտով սկսի։ Հավատացնում եմ, որ ժպիտով սկսվող օրը այնուամենայնիվ չի մթագնվում։ Իհարկե։ Շատ լավ, ընկեր Խալացյան, այսպիսի իրավիճակ է, երբ ամանորին բոլորս
ամփոփում ենք անցնող տարին, ինչ ձեռբերումներ ենք ունեցել, ինչ նպատակներ ենք ունեցել, որոնք չենք հասցրել, որոնք հասցրել ենք այս պարագայում, նաև որպես դրամատուրգ, որպես հեղինակ, երգիծաբան, ինչ ձեռբերումներով ձեզ համար աչքի ընկավ 2015 թվականը։ Ձեռբերում ասեցիք, հիշեցի մի Լորեցու անեկդոտ։ Լորեցին հանկարծ $100 անց է գնում, նայում են, էրնակ իմնուլ էր, ձերբերումներ է, ճիշտ ասած, տարին բավական ես դժվարությամբ սկսեցի, առողջական խնդիրներ ունեի, բայց հասցրեցի կազմել, որտեղ ավարտված էին այդ ստեղծագործությունները, կազմեցի իմ պիեսների ժողովածուն, որը տարածյորեն մեկ օր առաջ ես տեսա արդեն պատրաստի վիճակում, ազդորինակը ինձ են ուղարկել Փակուղուց այն կողմ վերնագրով, 11 պիես և 1 կինոսցենար է տպագրվել, և այս 2015 թվականին ինձ համար հաճելի էր թերթել իմ հրադադար պիեսը պարսկերեն լեզվով, որպեսզի ամիջապես ընթերցողների մեջ թերթել բառը չասոցացվի, թե այսպես թերթել եմ, ուրեմն ասել, այսպես եմ թերթել, որտեղ շատ սիրուն տարրեր են, պարսկական տարրերը, ես ոչ ինչ հասկացա իհարկե, բայց ինձ հավատացին, որ դա իմ պիեսն է, դա երրորդ գործ է, որ պարսկեր են տպվում է, հիմնականում ձեռքբերումներն այդքան են, բայց հունվար ամսին մինչև ամսա վերջ կտպագրվի իմ բանաստեղծությունների ժողովածուն, և կատվի դատը վերնագրով երգիծական բալլադը, որը ըստ էության Հովհաննես Թումանյանի «Շունն ու կատուն» բալլադի մերօրյա շարունակությունն է, կտպագրվի, կտեսնենք, թե «Շունն ու կատուն» իրենց մերօրերում ինչպես են ասում։ Եվ այսպես դուք որպես երգիծապան միշտ ժպիտ եք պարգևում մարդկանց, այ հեշտ է ձեզ ծիծաղեցնել որպես երգիծաբանի։ Եվ ինչ է կարող է ձեզ քաղ-քաղ ծիծաղի հասցնել։ Հա, դե իհարկե ես նաև ինքս եմ ծիծաղում, մեկ-մեկ ինտերնետով հետաքրքիր բաներ են լինում, օրինակ այսօր ես ծիծաղեցի մի շատ լավ անեկդոտ կարդացի էլի լորացիների մասին, չկարողացա ձեզ պել ծիծաղես, ծերուկը բարսանում է, ծառը է գնում է, մահանում է, տղան զանգում է Ռուսաստանում աղբոր, ասում է, բայց չես ասի, պապան ծառից վեր ընկավ, մենք պապային կորցրեցինք, ասում է, այ տադեր, հլա լավ մանեկեք, ոչ թե կորցիք, ծառը տակին ընկած կլինի։ Եվ ընկեր Խալացյան, եւ եթե երկու բառով խոսենք եկող տարվա ծրագրերից, ինչ նախաձեռնություններ կան, որոնք… Սիրելի Սևակ, իսկապես ծրագրեր շատ կան, ժամանակը չի բավականացնում իրականում, հիմա հունվարին ինչպես ասեցի, կտպագրվի, արդեն պատրաստ է, հրատարակությանն է հանձնված, հետ իմ երկու ժողովածուն, ամիջապես պետք է անցնեմ, մի պիես եմ սկսել, երկրորդ գործողությունը գրած չի դեռ, մինչև վերջերս չգիտեի ինչպես եմ շարունակելու, դե ընկել է աշուղի օրը, լինում է չի լինում, մի աշուղ է լինում, թագավորը կանչում է աշուղին, ասում է, հյուր ունեմ, այնպիսի մի հեքիաթ ես հորինելու երգես, որ բոլորս հուզվենք, աշուղն իր աշակերտ հետ գալիս է, երգում, երգում, պատում է, ու հանկարծ սկսում է լացրնելը, որ սկսում է արտասվել, աշկերտն ասում է, վարպետ, քո հնարած հեքիաթն է, դու ինչ ես այդպես ուզում, ասում է, տղա ջան, սկսել եմ, բայց չգիտեմ ոնց եմ ավարտելու, վախում արդեն տակը, հիմա իմն է, այդ առաջի գործողությունը լավ կոմեդիա է, կարծեք թե, ավարտել եմ, երկրորդ գործողությունը դեռ չգիտեմ ինչպես կավարտեմ, դա եմ գրելու, վերջապես կիսատ է դեռևս ֆարս ունեմ, կիսատ մնացած, վերնագիր ասեմ, մոտավորապես ձեզ պարս կդառնա, նաև հեռուստադիտողին, թե ինչի մասին այդ պարսը, բարեգործ չարքերի քաղաքը վերնագրով, և էլ այդպես ստեղծագործական մանր մունր պլաններ կան, որ աստված առողջություն, կյանք և մուսատա, մնացած ձերի գործ է։ Ընկեր Խալացյան, մի փոքր խոսենք երևի թե երգիծանքի մասին, գոնե ինձ բավականին հետաքրում է այդ ոլորտը այսպես կարծես։ Գիտեք, երգիծանքը դուք ինքներդ էլ, հատկապես դու Սևակ ջան, շատ հաճախ ես դիմել, մեր լավագույն երգիծաբաններից մեկն ես,
որպես կատարողական ապագա եւ որպես կատարողական արվեստի ներկայացուցիչ նաեւ ինքներդ էլ գիտեք որ շատ քիչ են նման եւ դերակատարները եւ գրողները շատ բարդ բան է մանավանդ մեր օրերում երբ որ սոցիալական պայմանները մարդկային հարաբերություններում նոր ճշգրտվող այդ վիճակները նյարդել են մարդկանց մերկացրել են շուտ են վիրավորում մարդիկ առաջ հումորի չէին վիրավորում ֆեստունոտ կամ չար սարկազմից կարող էին վիրավորել ամենաշատը բայց հիմա ցավալիորեն մի փոքր հումորն անգամ երբեմն ոմանց մոտ նստվածք է տալիս դա բարթացնում է մեր երգիծաբաններից գործը որտեղ պետք է նաև հաշվի առնել թե համար ինչպես պետք է լինի ընթարացնել չեն կարող ի վերջո բայց երգիծանքը առանց երգիծանքի անհնար է անհնար է հասարակությանը մաքրելու հոգեպես մղելու լավ գործերի բարի գործերի անպայման երգիծանքն է պետք իսկ հումորի զգացողություն չունեցող մարդը դեն գլխից պատժված ահստուց էլի դա մի հավուր բան է չեն շփտում չեն ծաղում միայն կենթանիները մարդ մարդ ծնվի Չժպտացի, չի գնահատի ու մորը։ Այս սա այդպես։ Իսկ պարոն Խալաչյան մոտենում են արդեն, մոտենում է երկորից արդեն ամանորը եւ դուք ինչպես եք նշում ամանորը ընտանիքի անդամների հետ, թե ինչ որ ավանդական ձև ձեր։ Հարցը թող։ Իսկ ավանդական։ Այո։ Հա։ Ամանորը ընտանեկան տոն է։ Գիտեք, ինչ մեղքս ཐակցնեմ, երբեք չի եղել ինձ հետ այն ջար ժամանակներ։ Որ ես լինեմ մեր քաղաքում եւ տանը չգիշերեմ։ Բաղադրել չեմ բացում։ Ես մեկ-մեկ գնում եմ Երևան, գնում եմ իմ տանը, մի քատ ու։ Ես այդ տեսակետից շատ տանու մարդ եմ, շատ։ Հիմա ամանորը ընտանեկան տուն է, որպես կարոն։ Երեխաների արդեն թորներից հետ։ Երբեք չի եղել, եղել են ռեստորաններ, որ հրավիրել են։ Իմ ընկերներ շատերը հենց ռեստորանում են դիմավորել։ Բայց ես միշտ պետք է ընտանիքի անդամներով եղել եմ որ ընտանիքով ենք ռեստորանում եղել։ Պետք է վերադառնամ տան հարկի տակ անպայման։ Եվ ինչ ենք անում մենք, որպես կանոն ես հենց 12-ը համբուրում եմ տան մեծը համբուրում է բոլորին, մեծից փոքր խմում ենք, հերոստատեսում միչև հարևան բարեկամ արդեն սկսվում է երթևեկ։ Այդպես ավանորը պետք է դիմավորել տանը։ Տանը ընտանիքի անդամներին։ Աստորնություն այդտեղ պետք է ընդունի։ Իհարկե։ Շատ լավ։ Եվ Ընկեր Խալաչյան, եւ եթե մեզ մնում է այս պարագայում շնորհավորել ձեզ եւ մաղթել, որ 2016 թվականը ձեզ համար լինի հատկապես առողջության առումով արգասաբեր տարի, կարողանաք ամուր պահել ձեր առողջությունը, որովհետեւ դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ կան կիսատ գործեր, կան նպատակներ, որոնք դեռ սպասում են իրենց։ Հերոստատիտող գիտի, որ դուք ամուսիններ եք։ Չգիտեմ։ Հարգելի հերոստատիտողներ, ընտանիք հանդերս այդպես լավ բաներ են ցանկանում։ Ես էլ ստիպած եմ ձեր ընտանիքներին բոլորին եւ իրենց ցանկանալ հրաշալի տարի, լավ տարի։ Առաջին խաղաղություն լինի։ Անպայման խաղաղություն։ Մեր զինվորներին բարի վերադարձ։ Իհարկե։ Աստված այդպես լինի, որ ոչ մեկի մատը փուշ չմտնի։ Աշխատատեղեր լինեն։ Մարդիկ կարողանան գոհունակությամբ փառաբանել ասուն։ Իդեպ այ մեր կրոնավորները կհաստատեն։ Պահպանիչի մեջ, պահպանիչ որ ասում են մեր Տեր հայրերը։ Այնտեղ կա այսպիսի նախազացություն։ Արժանավորյա գոհությամբ փառաբանել քեզ։ Աստուն է դիմում։ Ինչ արժանի դարձու որ ես քեզ փառաբանեմ գոհությամբ։ Հիմա արժանավոր լինենք որ գոհությամբ փառաբանենք երկիրը։ Երկրի նախագահին, զինված ուժերին, միմյանց եւ Աստծուն իհարկե։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Իսկ վերջին անեկդոտը որ կնվիրեք մեզ եւ հերոստատիտողներին։ Գիտեք, կա էսպիսի մի անեկդոտ, հասա վերջին անեկդոտը լսել ես։ Որոշ ես մոխել անեկդոտ չտի լի։ Հիմա վերջին անեկդոտը։ Դե լավ, պատահած մեկը հիշեք։ Լորեցին ծառից է գնում է ցածկին ասում է. Վասիլին գար։ Ասում է, «Ոչ, շոթը մնալ չտի»։ Եվս ուրախ նոտայի վրա շնորհավոր։ Եվսպես, եւս մեկ անգամ շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Շնորհավոր։ Շնորհավոր ամանոր։
Կրկի վերադարձանք սիրելի բարոկամներ, վերադարձանք տաղավար, շարունակենք մեր եթերը և այս անգամ արդեն կխոսենք մեր ամենասիրելի տոներից մեկի Ամանորի հետ կապված 13 հետաքրքիր փաստերի մասին, սիրելի բարեկամներ, և խնդրեմ այս առաջին փաստը ներկայացնում ես։ Շնորհակալություն, Սանտա Կլաուսի ամենամեծ հավաքածուն պատկանում է կանադացի ժանգի լագերին։ Նրա հավաքածուի մեջ մտնում են Սանտա Կլաուսի կերպարով շուրջ 25104 տեսականի խաղալիքներ, թղթախաղեր և արձանիքներ։ Իդեպ սիրելի բարեկամներ, ամենաթանկ խաղալիքներով զարդարված տոնածառը գտնվում է Տոկիոյում, այստեղ ոսկերչական խանութներից մեկը ծախսել է 1,357,785 ճապոնական իրեն, այլ կերպ ասած մոտ 16 միլիոն ամերիկյան դոլար, որպեսզի զարդարի ընկերության գրասենյակում գտնվող տոնածառը։ Ամանորյա ամենաշահութաբեր ֆիլմը համարվում է 2000 թվականին ԱՄՆ-ում թողարկված, ինչպես Գրինչը գողացավ ամանորյա տոները ֆիլմը։ Ֆիլմի բյուջեն կազմել է 123 միլիոն դոլար, իսկ ներստացած շահույթը 340 միլիոն դոլար։ Իդեպ սիրելի հեռուստադիտողներ, մեր այնքան սիրելի տոնածառի լույսերը, որոնցով մենք միշտ ուրախանում ենք, որոնք նաև բավականին հետաքրքիր և կախարդական տրամադրություն են ստեղծում Ամանորի գիշերը, առաջին անգամ նմանատիպ լույսեր վառվել են 1895 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում Սպիտակ տանը։ Ձյունանուշը, ինչպես Ձմեր Պապիկի թորնուհի, ծնվել է դեռևս 20-րդ դարի 50-ական թվականներին։ Իդեպ սիրելի բարեկամներ, Ամանորի գիշերը պարտադիր հրավառությունը, որը մինչև այսօր պահպանվել է և ամեն տարի նոր տարվա գիշերը ժամը 12-ին մենք վայելում ենք գեղեցիկ հրավառություն, ինչ ոչ նաև աշխարի տարբեր անկյուններում, այդ հրավառության նպատակը և կարելի ասել իմաստը հետևյալն է եղել նախկինում, ըստ որի այդ աղմուկը, այդ ծայրերն ու լույսերը, որոնք արձակում է հրավառությունը, ցրում են չար ուժերը, որպեսզի նրանք նոր տարվա մուտքի ժամանակ մեծ չխանգարեն։ Սիրելի հեռուստադիտողներ, իդեպ նշենք, որ Անգլիայում է ծնվել առաջին անգամ բացիկների տպարանը և այնտեղ տպվել առաջին անգամ Լոնդոնում 1843 թվականին։ Իդեպ Ամանորի ամենամեծ աստղը, սիրելի բարեկամներ, գտնվում է Հնդկաստանում, այն ունի 31 մետր բարձրություն և տրամագիծ ամբողջությամբ։ Գերմանիայում գրանցվել է տոնածառի վրա ամենաշատ վառվող լույսը տոնածառը, կանաչ գեղեցկուհու վրա միաժամանակ վառվում էին շուրջ 150,000 փոքրիկ լապտերներ։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, ամանորյա տոնական ամենափոքր բացիկը երբևէ ստեղծվել է 2010 թվականին Գլազգոյի համալսարանի գիտնականների կողմից։ Իդեպ սիրելի բարեկամներ, նշեմ նաև, որ 1516 թվականին Անգլիայի թագավոր Հենրի 8-րդի պարտեզում տեղադրվել է տոնածառ, որ ամբողջությամբ պատրաստված է եղել ոսկուց։ Շնորհակալություն, Սևակ, և այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, հիմա գնանք դեպի 6 կադր հումորային և վերադառնանք տաղավար։ Այո, մի փոքր ծիծա, որից հետո սիրոք շարունակենք մեր եթերը։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, այժմ մեր եթերում տատիկի դեղատոմսն է։ Եվ այսօր կխոսենք, սիրելի բարեկամներ, կիտրոնից, բայց ահա շատերը գիտեն կիտրոնի օգտակար հատկությունների մասին, այսօր մենք առավելապես կխոսենք կիտրոնի կեղևից, շատ քչերը գիտեն, որ այն բավականին օգտակար հատկություններ ունի և կարևոր դեր է խաղալու առհասարակ մեր առողջության պահպանման հարցում։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, բոլորս գիտենք, որ մեր օրգանիզմում կան թունավոր նյութեր, որոնք թույլատրում են մեզ ոչ միայն ներսից, այլև ավելացնում են ալկոհոլի հանդեպ կախվածությունը և գիրացում, այդ իսկ պատճառով պետք է օգտագործել կիտրոնի կեղևը, քանի որ նա մեր օրգանիզմից հանում է թունավոր նյութերը։ Իդեպ սիրելի բարեկամներ, շատ քչերը գիտեն, որ կիտրոնի կեղևը օգտագործում են նաև քաղցկեղային հիվանդությունների կանխարգելման և բուժման համար, այն իրենց պարունակում է Salvestrol Q40 և լիմոնեն նյութերը, որոնք իդեպ օգնում են պայքարել քաղցկեղացին բջիջների դեմ։ Կալիումի պարունակությունը բարերար ազդեցություն է թողնում սրտի առողջության վրա, նա օգնում է կանխել դիաբետի զարգացումը և կարգավորում է սրտի աշխատանքը։
իդեպ սիրելի բարեկամներ, որքան էլ զարմանալի լինի կիտրոնի կեղևը, նաև շատ օգտակար է բերանի խորոչի առողջության և առհասարակ պահպանման համար։ Իդեպ սրանով կարողանում են հաղթահարել այնպիսի խնդիրներ, սիրելի բարեկամներ, ինչպիսին են լնդերի արունահոսությունը, լնդախտը և գինգիվիտը։ Կիտրոնի կեղևը բավականին հարուստ է կիտրոնաթթվով, որը վիտամին C-ի պակաս ամբողջությամբ կարելի ասել լրացնում է սիրելի բարեկամներ օրգանիզմում և թույլ է տալիս ազատվել այն հիվանդություններից, որոնք հատկապես այս վիտամինի պակասության հետևանք են լինում։ Սիրելի հեռուստատիտողներ, այս փաստը կհետաքրքրի նաև կանանց և աղջիկներին, քանի որ կեղևը օգնում է նաև ավելորդ քաշ գցել և ունենալ սլացիկ կազմվածք։ Իդեպ բացի այն, որ այս ցիտրուսային տեսակը, սիրելի բարեկամներ, կիտրոնը բավականին օգտակար է կազմվածքի պահպանման, հարցում այն նաև բավականին օգտակար է մաշկի պահպանման համար։ Այս դեպքում կարելի է նաև կիտրոնի կեղևը օգտագործել մաշկի վրայի եղած բշտիկները հեռացնելու համար, պիգմենտային երևույթները դադարեցնելու համար, սիրելի բարեկամներ, պզուկները և առհասարակ կնճիրները նաև դադարեցնելու և մաշկը լավ պահպանելու համար։ Իդեպ իր մեջ ունեցող հակաօքսիդանտներով այն կարողանում է նաև վերացնել մաշկի վրա գոյություն ունեցող թունավոր նյութերը։ Այո, այո, շնորհակալություն տատիկի դեղատոմսից, մենք նրա շնորհիվ իմացանք նաև, որ կիտրոնի կեղևն է մեզ շատ օգտակար, իսկ հիմա սիրելի… Եվ նաև չմոռանանք նշել, որ այն բավականին մեծ օգուտ է բերում նաև լիարդին, սիրելի բարեկամներ, և օգնում է նաև ականջի վարակների դեպքում, և ինչու ոչ, որքան էլ զարմանալի լինի սիրելի բարեկամներ, այն նվազեցնում է նաև մկանային կծկումները և բավականին օգտակար է այն պարագայում, երբ մարդը որոշակի նյարդային լարվածություն ունի, կարող է անգամ կանխել ինսուլտը, սիրելի հեռուստատիտողներ։ Ահա, այսպիսի լավ փաստեր կեղևի մասին, իսկ հիմա սիրելի հեռուստատիտողներ, տեսնենք, թե ինչ է առաջարկում մեզ մեր ռեժիսորը։ Գնացինք։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, վերադարձանք կրկին տաղավար և ևս մեկ անգամ բոլոր նրանց, ովքեր նոր են միացել մեզ, ովքեր անգամ այս ամանորյա թողուբոհի մեջ, հասցնում են խոհանոցից հետևել մեզ, ձեզ էլ նույնպես ասում ենք բարի լույս, սիրելի տնային տնտեսուհիներ, որ այս օրերին ամբողջ բեռը վերցրել եք ձեր ուսերին և պատրաստում եք ճոխ սեղաններով և շնորհակալություն այն տղամարդկանց, ովքեր օգնում են իրենց տնային տնտեսուհիներին, որպեսզի նրանց գործը փոքրինչ քչանա։ Այո, հատկապես տղամարդիկ այս օրերին բողոքում են փողոցներում, որ իրենց բաստուրման ինչ դժվար էր կտրվում, մի ամբողջ օր օգտագործեցին դրա վրա։ Ինչևէ, սիրելի բարեկամներ, այս ամենը արվում է մի բանի համար, որպեսզի մենք կարողանանք ուրախ դիմավորել նոր տարին և իհարկե հրաշքի ենք հավատում, որ անպայման իսկապես մի օր մեզ այցելելու է ձմեռ պապը, բայց դա մենք ենք ասում ձմեռ պապ, տարբեր երկրներում մեր շատ սիրելի ամանորյա հերոսին ձմեռ պապին անվանում են տարբեր կերպ, որ մենք հիմա սիրով կներկայացնենք։ Այո, օրինակ, սիրելի հեռուստատիտողներ, Ավստրիայում ձմեռ պապին կոչում են Սուրբ Նիկոլայ։ Իդեպ Սուրբ Նիկոլայը նաև Սանտա Կլաուսի, կարելի ասել, նախատիպն է հենց նրանից հետագայում առաջացել Սանտա Կլաուսը։ Իսկ օրինակ Ալթայում, սիրելի բարեկամներ, ձմեռ պապիկին ասում են Սոոկ Թաադակ։ Բելգիայում նույնպես ձմեռ պապիկին կոչում են Սուրբ Նիկոլայ։ Իսկ Բրազիլիայում ձմեռ պապին ասում են Պապայի Նոյել։ Հունգարիայում Միկուլաշ։ Հավայան կղզիներում սիրելի բարեկամներ, մեզ շատ սիրելի ձմեռ պապիկին անվանում են Կանակալոկա։ Իսկ Գերմանիայում սիրելի հեռուստատիտողներ, ձմեռ պապիկին անվանում են Վայնախտսման։ Դանիայում սիրելի բարեկամներ, ձմեռ պապիկին անվանում են Յուլե Տոմտե։ Իսկ Իտալիայում Բաբո Նատալե։ Չինաստանում Շանդան Լաոժեն։ Հոլանդիայում Սանդեր Կլաս։ Իսկ այն Նորվեգիայում ձմեռ պապիկին անվանում են Յուլե Նիսեն։ Լեհաստանում Սուրբ Նիկոլայ։ Իսկ Ռուսաստանում ձմեռ պապ։ Ռումինիայում Մուշ Ջարիլե։ Սերբիայում և Խորվաթիայում անվանում են Դեդա Մրազ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Սանտա Կլաուս։ Ըստ հերթականության ես հիմա պետք է ասեի, թե Թուրքիայում ինչ են ասում, բայց ես համոզված եմ, որ մեզնից և ոչ մեկին առհասարակ հետաքրքիր չի, թե Թուրքիայում ինչ են ասում։ Դրա համար կանցնենք առաջ և ես կներկայացնեմ Ուզբեկստանում Կորբոբո։
Այո, իսկ Ուկրաինայում ձմեր պապիկին ասում են դիտ մորոս. Իսկ Ֆինլանդիայում յոլո պուկի. Իսկ Ֆրանսիայում մեր շատ սիրելի ձմեր պապիկին ասում են պեր նոյել. Սիրելի հեռուստադիտողներ, թեև մեր լեզուն արդեն փաթ է ընկել, բայց մենք չենք կարող մեր ամանորյա վերջին շնորհավորանքը չհղել. Ձեզ? Այո, սիրելի բարեկամներ, շնորհավոր ձեր նոր տարին, թողալիք տարին, յուրաքանչյուրի համար լինի նորանոր հաջողությունների տարի եւ բոլոր այն նպատակներ, այն երազանքները, որոնք դուք կապում եք այս նոր տարվա հետ, թող իսկապես իրականանան եւ ինչ էլ որ լինում է եկող տարում, թող լինի իր ճիշտ ժամանակին, սիրելի բարեկամներ, եւ բնության օրենքներին համապատասխան։ Եղեք ուրախ, եղեք առողջ ու անհոգ, թող մեր երկիրը խաղաղ լինի եւ մենք մշտապես հատկապես սահմանից, մեր զինվորներից ունենանք միայն լավ նորություններ եւ միայն խրախուսանքի նորություններ։ Սիրելի հեռուստադիտողներ, թող որ 2016 թվականը ձյամպես ճերմակ լինի հեքիաթային եւ հրաշքներով լի։ Հավատանք մեր հրաշքին, կգա այդ հրաշքը եւ կլինի խաղաղություն։ Այո, այնպես որ սիրելի բարեկամներ, թող Աստծո կամով բոլոր բնակավարներում լինի միայն հաջողությունների տարի եւ եւս մեկ անգամ անպայման պետք է հիշենք մեր զինվորներին եւ ասենք շնորհավոր, ամանոր եւ սուրբ ծնունդ ձեր բարի ծառայություն, իսկ ովքեր մեր քաղաքացիական կյանքում են շարունակում մեր երկիրը շենացնել եւ զարգացնել, նրանց էլ առողջություն, որպեսզի կարողանան շարունակել իրենց աշխատանքը։ Սիրելի հեռուստադիտողներ, հուսանք, որ 2016 թվականից մենք այս տաղավարից ես եւ Սևակ Սարգսյանը ձեզ բարի լույս կմաղթենք նույն ժպիտով եւ էներգիայով, ինչ որ այսօր էր։ Ահա, հենց նոր Ասյանի մի նպատակ պահեց ամանորին ընդառաջ եւ շատ լավ կլինի, որ դա նույնպես կկատարվի եւ մենք կհանդիպենք ամանորից հետո 2016 թվականի նոր եթերաշրջանի շրջանակներում, սիրելի բարեկամներ, եւ եւս մեկ անգամ բոլորին ասենք շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Խաղաղ եղեք, սիրելի բարեկամներ, շնորհավոր նոր տարի։